Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում դորերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախ համարոտ։ Կոնգրեսականները մտահոգություն են հայտնել Արցախի հարցով։ Նոր սահմանափակումներ են մտցվել Կալիֆոռնիայում։ Նոր զարգացումներ Դադիվանքի շուրջ։ Ռուս զինվորականները վերահսկում են Լաչինի միջանցքը։ Արցախի նախագահն ասում է՝ «Մեղավորենք բոլորս, դավաճանել ենք ազգովի»։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Ամերիկացի մի խումբ կոնգրեսականներ իրենց հիասթափությունն են հայտնում Ղարաբաղյան պատերազմի ընթացքում պաշտոնական Վաշինգտոնի որդեգրած գրավորական դիրքորոշման արդիվ։ Այս մասին նշված է ներկայացուցիչների տան հայամետ անդամներ Ֆրենկ Փլոնի և այլ հայամետ կոնգրեսականների անցած գիշեր տարածած հայտարարության մեջ։ «Մենք խորապես հիասթափված ենք, որ Միացյալ Նահանգները չկարողացավ որևէ արդյունավետ դերակատարություն ստանձնել, որ թույլ կտար խուսափել նման ողբերգական ելքից», նշում են կոնգրեսականները հավելելով. «Հայերը խիզախորեն պաշտպանեցին իրենց հայրենիքը Ադրբեջանից և Թուրքիայի աջակցությունը վայելող օտարերկրյա վարձկաններից, ենթարկվելով անօթաչու թռչող սարքերի ավերիչ հարվածներին և ադրբեջանական զորքերի վայրագություններին»։ Միացյալ Նահանգները չպետք է կրավորական կերպով շարնակի անտեսել այն սպառնալիքը, որ միջերկրական ծովի արևելյան հատվածի մերձավոր արևելքի և Կովկասի համար ներկայացնում է Թուրքիան», ընդգծում են ամերիկացի օրենսդիրները։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Էդվարդ Մարկին հանդես է եկել կոշտ հայտարարությամբ, քննադատելով Ամերիկայի դիրքորոշումը Ղարաբաղի հարցում։ Ամոթ է, որ Միացյալ Նահանգները մեկ անգամ ևս զիջեցին Ռուսաստանի արտաքին քաղաքական կարևոր գործը, այս անգամ ի վնաս մեր հայ ընկերների, որոնք Թուրքիայի և Ադրբեջանի կողմից հարձակումների և շահագործման օբյեկտ դարձան, ասվում է Մարկի հայտարարության մեջ։ Սա բից է այս վարչակազմի վրա, որ նրանք թույլ տվեցին Էրդողանին հողեր զավթել Հարավային Կովկասում և ծիծաղել ԵԱՀԿ Մինսկի գործընթացի վրա։ «Իմ մտքերը հայ ժողովրդի հետ են, որն այս ամբողջ արշավի ընթացքում անընդհատ հարձակման է ենթարկվել Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, այդ թվում Սիրիայից օտարերկրյա զինյալների օգտագործման մասին հաղորդագրությունները», հայտարարել է սենատորը։ «Ինչպես ես ասացի, Միացյալ Նահանգները պետք է միանշանակ դատապարտեն այս ապօրինի ռազմական արշավը և վերջ տան անվտանգության ապահովման մեր օգնությանն Ադրբեջանին և Թուրքիային», հավելել է նա։ Անցումային փուլի բարդությունները Միացյալ Նահանգներում։ Ջո Բայդենը վստահություն է հայտնել իշխանության փոխանցման կապակցությամբ, նշելով, որ այդ գործընթացն իր հունով ընթանում է, չնայած այն հանգամանքին, որ հեռացող նախագահ Դոնալդ Թրամփը և նրա վարչակազմը փորձում են նրան պահել։ Բայդենը նշել է, որ ընտրությունների արդյունքների ընդունումից Թրամփի հրաժարվելը անհարմարավետություն է առաջացրել և որ դա այդուհանդերձ նրան չի օգնի։ Ջո Բայդենը լրագրողներին նաև հայտնել է, որ իր կարծիքով իր ընդդիմախոսները հանրապետական կուսակցության անդամներն իր հաղթանակը վերջին հաշվով կճանաչեն։ Նրա խոսքով իշխանության փոխանցում նախաձեռնելու Թրամփի վարչակազմի մերժումը բացարձակապես չի փոխում այն ամենի դինամիկան, ինչ մենք կարող ենք անել։ «Անկեղծ ասած, չենք կարծում, որ դա մեզ խանգարում է», ասել է Բայդենը։ Թրամփի նշանակած Էմիլի Մըրֆի ղեկավարած ընդհանուր ծառայության վարչակազմի մերժումը բոլոր անհրաժեշտ քայլերը ձեռնարկել Բայդենին նորընտիր նախագահ հայտարարելու համար իրեն խանգարում է հասանելիություն ստանալ դաշտային գործակալություններին, ինչպես նաև չի կարող ամենօրյա ճեպաձրույցներ անցկացնել հետախուզության վերաբերյալ։ Բայդենի խոսքով այդ ճեպազրույցներն օգտակար կլինեին, բայց դրանք անհրաժեշտ չեն և իշխանության փոխանցման նրա թիմը կարող է դա հաղթահարել առանց ֆինանսավորման։ «Մենք ուղղակի պատրաստվում ենք շարունակել մեր գործողությունները. Մենք անելու ենք հենց այն, ինչը կանեինք, եթե նազի չերո ասեր, որ մենք հաղթել ենք, այնպես որ իրականում ոչ մի բան չի փոխվել», հավելել է Բայդենը։ Պետքարտուղար Մայք Փամփեոն վստահություն է հայտնել, որ իշխանությունը երկրում մնալու է նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմին։ «Կլինի երկրի իշխանության սահուն անցում դեպի Թրամփի երկրորդ վարչակազմ», ասել է Փամփեոն, պատասխանելով այն հարցին, թե արդյոք Պետ Դեպարտամենտը կհամագործակցի դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչ Ջո Բայդենի անցումային խմբի հետ, որին շատերը հաղթանակ են նախորոշում Ամերիկայի նախագահի ընտրություններում։ «Մենք պատրաստ ենք, ամբողջ աշխարհը տեսնում է, թե ինչ է տեղի ունենում, մենք պատրաստվում ենք հաշվել բոլոր ձայները, երբ գործընթացը ավարտվի, հետ կվերցվենք վեատուները,
Արկա է մի գործընթաց, որը հստակորեն շարադրված է սահմանադրության մեջ, հավելել է Փամփեոն։ Ջո Բայդենի նախընտրական արշավը միջոցներ է հայթայթում նախագահ Դոնալդ Թրամփի արշավին հակազդելու համար, որը բազմաթիվ դատական հայցեր է ներկայացրել, փորձելով վիճարկել նախագահական ընտրությունների արդյունքները, հայտնում է Fox News-ը։ Դոնալդ Թրամփը կրկնապատկում է ներկայացված դատական գործերի թիվը, ասվում է Ջո Բայդենի գրասենյակի հայտարարության մեջ։ Հայտարարության մեջ նշվում է, որ դատական գործընթացները ծախսատար են, սակայն իրենք պետք է պատրաստ լինեն պայքարել այդ դատական գործընթացների հետ, անկախ այն բանից, որ Թրամփը չի շահի դրանք միայն այն բանի համար, որ իրենք դրա համար միջոցներ չունեն։ Ըստ Բայդենի գրասենյակի, մոտ ապագայում անհրաժեշտ է $30 միլիոն հավաքել։ Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցությունը պահպանել է վերահսկողությունը ներկայացուցիչների պալատի նկատմամբ թվի փոքրինչ կրճատմամբ։ Դեմոկրատներին հաջողվել է առնվազն 218 տեղ պահպանել պալատում, իսկ Հանրապետական սենատոր Դեն Սալովենը հաղթել է Ալյասկա նահանգում կայացած ընտրություններում, մեծացնելով իր համակուսակիցների Միացյալ Նահանգների կոնգրեսի վերին պալատի վերահսկողությունը պահպանելու հնարավորությունը։ Սալովենի վերընտրությամբ հանրապետական կուսակցությունը սենատում ընդհանուր առմամբ 50 տեղ կունենա, իսկ դեմոկրատները 48 տեղ։ Սենատի վերահսկողության հարցը վերջնականապես որոշվելու է 2021 թվականի հունվարի 5-ին Ջորջիա նահանգում ընտրությունների երկրորդ փուլի ընթացքում, որտեղ քվեարկության կդրվի միանգամից 2 սենատորական մանդատ։ Սենատի հանրապետական մեծամասնության առաջնորդ Միչ Մքանելը 3-7 վերընտրվել է միաձայն, դեմոկրատական փոքրամասնության առաջնորդ Չակ Շումերը նույնպես պահպանել է իր լիազորությունները։ Նոր սահմանափակումներ են մտցվել Կալիֆոռնիայում կորոնավիրուսի պատճառով։ Նոր սահմանափակումներ են մտցվել Կալիֆոռնիայի որոշ քաունթիներում, որտեղ կորոնավիրուսի պատճառով հոսպիտալացումների թիվը գերազանցել է նույնիսկ հունիսի ցուցանիշը, երբ դիմակներ կրելու պարտադիր պայմաններ մտցվել։ Սահմանափակումները մտցվել են 11 քաունթիներում, որոնցից 3-ն ամենախոշորներն են։ Միևնույն ժամանակ Սան Ֆրանցիսկոյում, որտեղ վարակման ցուցանիշն ամենացածրն է, ինքնակամ են մտցվել նոր սահմանափակումները, իսկ Սան Դիեգո, Սակրամենտո և Կոնտրա Կոստա քաունթիում չեղարկվել է քարաստիճան համակարգը, որը հիմնված էր հիվանդ դատության և վարակվածության ցուցանիշների վրա։ Նահանգի առողջապահության նախարար Մարկ Գալի խոսքով, նահանգի ողջ տարածքում վարակվածության աճ է նկատվում։ Եթե հաջորդ շաբաթ միտումները չթուլանան, Կալիֆոռնիայի քաունթիների կեսը կանցնեն ավելի խիստ սահմանափակումների։ Ամեն 3 շաբթի նահանգը հայտարարում է 58 քաունթիներում արձանագրված իրավիճակի մասին։ Կալիֆոռնիայի 38 քաունթիներում օգոստոսից ներդրված էին ամենախիստ 4-րդ աստիճանի սահմանափակումներ, սակայն անցած շաբաթ այդ թիվը հասել էր 10-ի, իսկ այժմ ավելացել։ Նոր սահմանափակումներ են մտցվել Լոս Անջելես և Ռիվերսայդ քաունթիներում։ Նախորդային կրկին հաղորդագրություն է տարածվել վարակի տարածման մասին Լոս Անջելեսում։ Բնակիչներին հաղորդել են դիմակներ կրել։ Հոկտեմբերի կեսերից Կալիֆոռնիայում վարակման թվերը շեշտակի աճել են։ 2 շաբաթ առաջ վարակման ցուցանիշը կազմում էր 2.9%, իսկ այժմ հասել է 4.2%-ի։ Հիշեցնենք, որ մարտին նահանգում առաջին սահմանափակումներն էին կիրառվել, իսկ հունիսին սկսել էր կտրուկ աճը, երբ տնտեսության հիմնական մասը վերաբացվել էր։ Նահանգում ամենածանր իրավիճակը Սան Դիեգոյում է։ Քաունթի իշխանություններն էլ պնդում են, որ կապված բնակիչների կրթական ցենզի և ազգային պատկանելության պատճառով ոչ միայն խոշոր բնակավայրերում է նկատվում աճը, Մադակ, Սիքյո և Տրինիթի գյուղական քաունթիներում ևս սահմանափակումները խստացվում են կորոնավիրուսի աճի պատճառով։ Ամերիկայում COVID-19-ի գրանցված դեպքերի թիվը վերջին 1 օրում ավելացել է 142,808-ով։ COVID-19-ի դեպքերի ընդհանուր թիվը երկրում գերազանցել է 17 միլիոնը, համաձայն ամերիկյան Johns Hopkins-ի համասանի տվյալների։ Այսպիսով, ըստ մասնագետների, Միացյալ Նահանգներում համավարակի սկզբից ի վեր 10,708,630 մարդ արդեն վարակվել է կորոնավիրուսով։ Վիրուսից մահացել է 247,397 հիվանդ, այդ թվում վերջին օրվա ընթացքում 1,478-ը։ Հիվանդությունից ապաքինվել է 6,6 միլիոն մարդ։ Ի դեպ, վարակման ամենաշատ դեպքերը գրանցվել են Թեքսասում 1 միլիոնից ավելի։
Վինետկայում առանձնատան հրդեհի դեմ պայքարող փրկարարները մարիխուանայի ապօրինի արտադրամաս են հայտնաբերել։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայության փոխանցմամբ եզգիշերին մոտ ահազանգ է ստացվել 7500 North Rundell Avenue հասեում գտնվող մեկ հարկանի առանձնատանը բռնկված հրդեհի մասին։ Ժամանած փրկարարները հրդեհը մարել են մոտ 20 րոպեում։ Այնուհետ փրկարարները տան ներսում հայտնաբերել են մի քանի տարաներ կասկածելի նյութով և մասնագետներ են հրավիրել։ Թունավոր նյութերի մասնագետները ստուգումից հետո արձանագրել են, որ տունը ապօրինի մարիխուանայի արտադրամասի էր վերածվել։ Հրդեհի առաջացման պատճառները պարզելու համար քննություն է ընթանում։ Երկու մարդ տեղափոխվել է հիվանդանոց, այն բանից հետո, երբ Ֆլորենսում թիվ 110 մայրուղու վրա հրաձգություն է եղել։ Լոս Անջելեսի ոստիկանական վարչության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել 3 ժամը 3-ի սահմաններում Մանչեսթեր Ավենյուի մերձակայքում։ Տուժածները երթևեկում էին, երբ նրանց ուղությամբ կրակոցներ են հնչել։ Volkswagen Jetta մագնիշի մեքենայում գտնվող 5 ուղևորը և վարորդը վիրավորվել են։ Մեքենայում գտնվող ևս 2 անձինք չեն տուժել։ Վիրավորներին տեղափոխել են USC բժշկական կենտրոն։ Ըստ բժիշկների նրանց վիճակը կայուն է։ Կասկածյալները եղել են Nissan Maxima մագնիշի մուկ ապակիներով մեքենայով և հրաձգությունից հետո փախուստի են դիմել։ Երևանում պահանջել են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Երևանում այսօր թեժ է եղել, ընդդիմադիր 17 կուսակցություններն ու նրանց համակիրները որոշել էին ժամը 1-ին հանրահավաք գումարել Ազատության հրապարակում։ Ոստիկանությունը Երևանից հայտարարել էր, թե ռազմական դրության պայմաններում հանրահավաք իրականացնելն ապօրինի է եւ թույլ չեն տա։ Նշված ժամերին ոստիկանները սկսել են բերման ենթարկել Ազատության հրապարակ ժամանողներին, բերմանն ենթարկվել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանին, Էդվարդ Շարմազանովին, հանրապետականների, դաշնակցականների։ Կարճ ժամանակ անց, սակայն Ազատության հրապարակում բավականաչափ թվով մարդիկ են հավաքվել եւ սկսել հանրահավաքը։ Ցուցարարները բղավել են, թե Նիկոլ Փաշինյանը դավաճան է, կոչ են արել հրաժարական տան։ Դաշնակցական Իշխան Սաղաթելյանն էլ նշել է, թե Փաշինյանը մի օր ունի դրա համար, այլապես կանցնեն կտրուկ գործողությունների։ Ցուցարարների թվում շատ են եղել երիտասարդ տղամարդիկ, որոնց մեծ մասը ի դեպ կարող է լինել առաջնագծում։ Փոխարենը հանրահավաքի են մասնակցել Երևանի կենտրոնում։ Ազատության հրապարակի զբազմությունը շարժվել է հանրապետության հրապարակ, կառավարության դիմաց պահանջել Փաշինյանի հրաժարականը, ապա ուղևորվել Բաղրամյան պողոտա։ Այնտեղ նրանք կոչեր են արել նաև Լուսավոր Հայաստանին, որ միանան իրենց։ ԲՀԿ-ական պատգամավորները գնացել են ազգային ժողովի շենք և ստորագրություններ հավաքել արտահերտնից գումարելու համար։ Իշխող Իմքայլը խմբակցությունից այդպես էլ ոչ ոք չի ժամանել խորհրդարան։ Հիշեցնենք, որ նախորդին դաժանցեց էր ենթարկվել և հիվանդանոցում է գտնվում ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Այսօրվա հանրահավաքի ընթացքում մի քանի միջադեպեր են գրանցվել, մի տղամարդ նույնիսկ ծխանրնակ է նետել ցուցարարների մեջ։ Նրան ձերբակալել են, ազգային ժողովի նիստը այդպես էլ չի գումարվել, ցուցարարները որոշել են հավաքվել վաղը, իսկ ակցիայի կազմակերպիչներից մի քանիսին հրավիրել են ԱԱՑ-ն։ Մասնավորապես հայտնի է, որ Շարմազանովին և մի քանի այլ անձանց ձերբակալել են։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։Ուղի ջան, ո՞նց ես։ Դու ո՞նց պտի լնեմ այդ ջան։ Շաքարը ճնշումս այնքանա բարձացե, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորդ էսքան ցածր է։ Որ սկորդ բարձանա, ճնշումդ էլ, շաքարդ էլ ամենը տեղ գտա։ Հան շեֆ ջան, ինչ ասի։ Այդ տղա պարզվում է ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան եւ Էդը։ Նրանք են կրեդիտի վարպետը։ Շեֆ ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա։ Մյա տել կլասիկ երաժշտություն դիր թող սկորս վայելեմ։ Trimax credit repair։ Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։
Attention, motor vehicle accident victims. Motor vehicle crashes are a leading cause of death in the U.S. In fact, according to 2020 car accident statistics, there are over 40,000 fatal car accidents per year in the U.S. If you or a loved one has been severely injured or died as a result of a car or truck accident, pick up the phone and call the Sentinel Group today. Our national network of attorneys have over 25 years of trial experience. Please call 800-823-5493. 1978 թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասցեում գտնվող Ruth Garfield-ին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ruth Garfield-ին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626-791-45-86։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լե Դրիանը հայտարարություն է տարածել Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ գիշերով Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի իշխանությունների կողմից արված հրադադարի մասին հայտարարությունների վերաբերյալ։ Մենք կարդացել ենք և վերլուծում ենք դրա պարամետրերը և հետևանքները։ Սպասվում են պարզաբանումներ դրան շրջանակը գնահատելու համար։ Մարտերի ավարտը էական է, դա կողմերի վերջին շաբաթներին մի քանի անգամ ստանձնած պարտավորությունն է։ Այն առաջնահերթ խնդիրն է, որին մենք վճռականորեն աջակցել ենք և մոբիլիզացված ենք մնում Մինսկի խմբի համանախագահության ներքո, ասել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը։ Լեդղիան ընդգծել է, որ այս դժվարին ժամանակներում Ֆրանսիան վերահաստատում է իր ողջ բարեկամությունը հայ ժողովրդի նկատմամբ, հաշվի առնելով մարդկային, մշակութային և պատմական կապերի սերտությունը, որոնք մեզ կապում են Հայաստանին։ Նա խոստացել է, որ Ֆրանսիան իր լիարժեք դերը կատարելու է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Երկու կողմերի միջև քննարկումները պետք է վերսկսվեն առանց ապաղելու։ Մենք դադիվանքը չենք տալիս թուրքերին, այս մասին ասել է Քարվաճարի շրջանի հոգևոր հովիվ դադիվանքի վանահայր Հովանես Քահանա Հովանիսյանը։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հենց նոր զանգեց ինձ, ասաց դադիվանքին ձեռք չտաս, խաչերին ձեռք չտաս, դադիվանքը չենք տալիս, հարցին, թե ինչ միջոցներով են պահելու դադիվանքը, Տեր Հովանեսը չմանրամասնեց։ Միայն ընդգծեց առաջին հերթին Աստված է պահում դադիվանքը։ Հայտարարություն է տարածել նաև Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը, Քաշաթաղի և Շահումյանի շրջանների սիրելի բնակիչներ, խնդրում եմ ավելորդ շտապողականություն չցուցաբերել և չհանել սեփական գույքը ձեր տներից։ Տարածքային զիջումների և այդ համատեքստում հայտարարված ժամկետների մասին հարցերը Արցախի իշխանությունների հետ դեռևս չեն քննարկվել։ Երբ կծավալվեն այդ քննարկումները և կլինեն համապատասխան հստակեցումներ, Արցախի կառավարությունը հանդես կգա համապատասխան հայտարարությամբ, գրել է նա։ Ռուսաստանցի զինվորականները վերահսկողություն են հաստատել Լաչինի միջանցքի հանդեպ։ Այսօր Մոսկվայում կայացած ասուլիսի ժամանակ այդ մասին հայտարարել է Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի գլխավոր օպերատիվ վարչության ղեկավար Սերգեյ Ռուցկոյը։ Այսօրվա դրությամբ Ռուսաստանի զինված ուժերի զորախմբի առաջապահ ստորաբաժանումները վերահսկողություն են սահմանել Լաչինի միջանցքի և Լաչին Լիսագոր ճանապարհատվացի նկատմամբ, հայտարարել է ռուս գեներալը։ Բացի այդ, Ռուսաստանցի զինվորականը տեղեկացրել է, որ խաղաղապահների կենտրոնացումը Գորիսի շրջակայքում մոտենում է ավարտին։ Ռուցկոյը նաև նշել է, որ Լեռնային Ղարաբաղում ընդհանուր առմամբ խաղաղապահների 16 դիտակետեր են գործելու, որոնք բաժանված կլինեն հարավ և հյուսիս սեկտորների միջև։ Նշենք, որ խաղաղապահ անձնակազմը ղեկավարելու է ծնունդով Դաղստանից Տաբասարանցի Ռուստամ Մուրադովը։ Արցախի նախագահն ասում է՝ «Մեղավորենք բոլորս, դավաճանել ենք ազգովին»։ Ուզում եմ ողջունել և պատահական չեմ այս ժամանակի ընթացքում իմ հորդորները, իմ ելույթները, իմ խնդրանքները հերթական անգամ ներկայացնում, որպեսզի չփնտրենք դավաճանների հողծախողների։ Ես հիմի կասեմ՝ դավաճանները ովքեր են, հողծախողները ովքեր են։
Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարում է. «Մեղավորենք բոլորս, դավաճանել ենք ազգովի»։ Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ նա նախ հիշեցրեց իր կոչերը միանալու առաջնագծում պայքարին։ Նշեց առաջին անգամ ինքնահազանգել է հոկտեմբերի 3-ին, երբ եղնիկներ կոչված տեղամասից զորքի ինչ-որ մասի փախուստ է եղել, ոչ թե պաշտպանության բանակի, ոչ թե զինված ուժերի, այլ առաջնագծում եղած զորքի, տարբեր կամավորականների եւ այլն, ասաց նա, հայտնելով նաեւ, որ երբ ինքը որոշել է գնալ առաջնագից հատուկ ստորաբաժանումների հետ, Հայաստանից եկած ազգային անվտանգության ծառայության ամենաուժեղ ստորաբաժանումները, ինչպես նաեւ Արցախից, հրաժարվել են գնալ եղնիկներ։ «Խնդրել եմ, ասել եմ, ձեր առջև ես եմ գնալու»։ Չեն եկել, թողել են երկրի նախագահային մենակ առաջնագից գնալու ժամանակ։ Իհարկե դրա մասին այսօր արտահայտվում եմ, որովհետև ստիպված եմ արտահայտվել։ Կարծենեք Հայաստանի ազգային անվտանգության ծառայության ամենաէլիտար ստորաբաժանման անդամներին, ինչպես են մերժել խնդրանքս», շեշտեց Արցախի նախագահը։ Նաև նկատեց, որ քչականակ զորք միացել է իրեն, ինչի շնորհիվ այսօր այդ հատվածը գտնվում է հայկական կողմի վերահսկողության տակ։ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, կամավորական ջոկատներ կային, բայց նաև ասաց, «Զորքերին թողել էին մենակ, 18-20 տարեկաններին թողել եք մենակ. Դավաճան չփնտրեք, այն քաղաքական գործիչները, որոնք այսօր փորձում են դավաճաններ փնտրել, հատ-հատ թող ներկայացնեն իրենց տղաների, իրենց եղբայրների, իրենց մասնակցությունը»։ Նկարվելը չեմ ասում, բոլորին եմ ասում, որտեղ եք եղել, առաջնագծում պետք է լինեիք։ Հիմնական պատճառը, հիմնական դավաճանը մենք բոլորս ենք, որ զինվորին թողել ենք մենակ»։ Նա հավելեց, «Զինադադարել կնքել ենք, քանի որ զինվորները շրջափակման վտանգի տակ են եղել»։ Ապա նշեց, «Ստեփանակերտը պաշտպանող չկար, իսկ մայրաքաղաքը գրավելուց հետո շրջափակման մեջ կհայտնվեր ամբողջ զորքը»։ «Դավաճանել ենք ազգովի, օգնություն ցուցաբերել ենք, գոհ եմ, դավաճանել ենք, որովհետև 18-20 տարեկաններով հնարավոր չէր կռվել 6-7-8 պետության դեմ»։ «Այո, կռվել են հիմնականում 18-20 տարեկանները»,» շեշտեց Արցախի նախագահը։ Նա նաև կոչարեց չմասնակցել քաղաքական ինտրիգներին, հանգիստ լինել, որովհետև բոլոր քաղաքացիների խնդիրները լուծվելու են։ Հորդորեց վերադառնալ Արցախ, կան բոլոր ռեսուրսները, որպեսզի սոցիալական խնդիրներ չլինեն։ Ռուսաստանի և Թուրքիայի պաշտպանության նախարարներ Սերգեյ Շոյգուն և Հուլուսի Ակարը այսօր հուշագիր են ստորագրել Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմը վերահսկող համատեղ կենտրոն ստեղծելու մասին։ Շոյգուն նշել է, որ Ղարաբաղում ռուս խաղապահների ներկայությունը կապահովի կայունությունը տարածաշրջանում, կկասեցնի փախստականների հոսքը և կնպաստի նրանց իրենց բնակավայրեր վերադարձին։ Ինչ վերաբերում է համատեղ դիտորդական կենտրոնին, ապա դա, ինչպես նշել է Շոյգուն, թույլ կտա ռազմական գործողությունների երկկողմ դադարեցման հուսալի վերահսկողություն իրականացնել։ Հյուսիսային Կիպրոսում հարյուրավոր մարդիկ բողոքում են Անկարայի միջամտության դեմ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմից պիկնիկի նպատակով վիճահարույց Վարոշավ լողապ այցելելուց ընդամենը օրեր առաջ։ «Ոչ մի պիկնիկ ուրիշի հաշվին, ոչ մի միջամտություն, ազատություն բոլորի համար»։ Եվ Կիպրոսում կիպրոսցիները իրենց խոսքն են ասում, վանկարկում էին ցուցարարները, այդ թվում ընդդիմության առաջնորդները։ «Մենք Թուրքիային ասում ենք, դուք չեք կարող ղեկավարել Հյուսիսային Կիպրոսը Անկարայից»,» ասել են Նիկոսիայում ցույցի կոչ անող կազմակերպության ներկայացուցիչ Գյուրշեն Էրչինը։ Էրդողանը հայտարարել է, որ հաջորդ շաբաթ նախատեսում է այցելել Հյուսիսային Կիպրոս, Փակ Վարոշիում մի քանի արարողություն և պիկնիկ անցկացնելու համար։ Նախկին հանգստավայրային Վարոշա քաղաքը փակվել էր 1974-ին կղզու բաժանումից և Թուրքիայի կողմից Հյուսիսային Կիպրոսի օկուպացումից հետո, սակայն անցյալ ամիս մասամբ վերաբացվել էր։ Ռուսաստանի հեզաճկում պարը Ադրբեջանի հետ։ Դիտենք Դավիթ Ղուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին հանձնարարել է օգնություն ցուցաբերել Հայաստանում ադրբեջանական զինված ուժերի կողմից խոցված ռուսական Մի-24 ուղղաթիռի զոհված ռուս զինծառայողների ընտանիքներին։ Բաքուն խոստովանել էր, որ ինքն է խփել ուղղաթիռը, նաև ընդհանրապես հերթական մի ներողություն խնդրել, խոստացել փոխհատուցել ուղղաթիռի վնասը։ Վլադիմիր Պուտինը որևէ կերպ չի դատապարտել սեփական ուղղաթիռի կործանումը ադրբեջանցիների կողմից։ Հիշեցնենք, որ նույնպիսի մի միջադեպ էլ տարիներ առաջ տեղի էր ունեցել Սիրիայում
Հայաստանում, երբ թուրքական ուժերի կողմից խփվել էր ռուսական կործանիչը, իսկ օթաչուին գնդակահարել էին թուրքերի վերահսկողության տակ գտնվող ահաբեկիչները։ Ողբերգական միջադեպի հետևանքով զոհվել են մեր ընկերները, օթաչուները, որոնք ծառայություն էին տանում Հայաստանում գտնվող ռազմակայանում, անձնակազմի հրամանատար մայոր Յուրի Իշուկը և ավագ լեյտենանտ Ռոման Ֆեդինը։ Ադրբեջանի նախագահն ինձ հավաստիացրել է, որ մանրամասն հետաքննություն կիրականացնեն հարուցված քրեական գործի շրջանակներում, մեղավորները կպատժվեն, ասել է Պուտինը։ Ադրբեջանի դեպ նույնիսկ հարկ չի համարել հայտնել, թե ովքեր են այդ մեղավորները։ Ուղղաթիռը խփվել էր նոյեմբերի 9-ին Երասխի մերձակայքում, Հայաստանի տարածքում։ Ավիաաղետի հետևանքով վիրավորվել են նաև անձնակազմի շտուրմանը, որին տեղափոխել են հիվանդանոց։ Վարշավայի ոստիկանությունը արցունքաբեր գազ է կիրառել Լեհաստանի անկախության վերականգնման 102-րդ տարեդարձի կապակցությամբ ազգայնական երթի մասնակիցների դեմ։ Ամեն տարի նոյեմբերի 11-ին Վարշավայում մարդիկ երթ են անցկացնում ի պատիվ 1918 թվականին Լեհաստանի անկախության ձեռքբերման։ Այս անգամ իշխանությունները արգելել են բազմամարդ երթը կորոնավիրուսի համավարակի պատճառով, բայց ազգայնական և ծայրահեղ աջ կազմակերպությունները անտեսել են պահանջները և իրենց կողմնակիցներին փողոց են դուրս հանել։ Այսպես Վարշավայի ազգային թանգարանի մերձակայքում անվտանգության ուժերը արգելափակել են տասնյակ հազարավոր ցուցարարների տեղաշարժը և նրանց ծրվելու կոչ են արել։ Երթի մասնակիցները իրենց հերթին սկսել են ոստիկանների ուղությամբ քարեր նետել։ Իրավապահները արցունքաբար գազ են օգտագործել, բայց դա չի խանգարել Շարասյանը։ Այժմ ցուցարարները շարունակում են շարժվել քաղաքում դեպի ազգային մարզադաշտ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հայտնել է 2018-ից 2019 թվականներին տարբեր երկրներում զինված հակամարտությունների ժամանակ զոհված 67 լրագրողների մասին։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալներով 2018-ից 19 թվականներին 67 լրագրող է սպանվել տարբեր երկրներում զինված հակամարտությունների ժամանակ։ Ընդ որում նրանցից 23-ը անմիջական մասնակցություն են ունեցել դրանց լուսաբանմանը, նշված է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆան Դյուժարիկի չորեքշաբթի օրը հրապարակված հայտարարության մեջ։ Բացի մահվան դեպքերից հակամարտությունները լուսաբանող լրագրողները կարող են բռնության ենթարկվել, կալանավորվել, նրանց կարող են վիզաչ տրամադրել և սահմանափակել տեղաշարժի հնարավորությունը։ Գլխավոր քարտուղարը ծայրաստիճան մտահոգված է ամբողջ աշխարհում լրագրողների դեմ հարձակումներով, ասել է Դյուժարիկը։ Նա դատապարտում է նմանատիպ հարձակումները և սպանությունները և կոչ է անում ջանքեր գործադրել հաղթահարելու համար նման դեպքերում մեղավորների տարածած անպատժելիությունը։ Սեուլում անօթաչու տաքսիների ցուցադրություն է կայացել։ Սեուլում այսօր տեղի է ունեցել անօթաչու թռչող տաքսիների և փոստային դրոնների ցուցադրություն։ Միջոցառումը կազմակերպվել է Հարավային Կորեայի տրանսպորտի նախարարության և Սեուլի քաղաքապետարանի համատեղ ուժերով և կոչված է ցուցադրելու քաղաքային օթային տրանսպորտի ոլորտում հարավկորեական մշակումները, որոնք կարող են սկսել համատարած օգտագործվել արդեն մի քանի տարի հետո։ Անօթաչու օթանավերի կառավարումն ու թռիչքի համաձայնեցումն իրականացվում է K-Drone անվանումը ստացած համակարգով, որը ստեղծել են հարավկորեացի ինժեներները։ Ներկայումս այն կարող է ապահովել օդում մի քանի տաքսիների միաժամանակյա անվտանգ գտնվելը, իսկ հետագայում դրա հնարավորությունները զգալիորեն կընդլայնվեն։ Սրանք աշխարհում առաջին անօթաչու տաքսիների և բեռնատար դրոնների թռիչքներն են, որոնք անցկացվում են մեգապոլիսի կենտրոնում, նշել են կազմակերպիչները։ Թռիչքային հրապարակը խորհրդանշականորեն տեղակայված է Հանգան գոտի ափին, Յոյդո բիզնես թաղամասում, որտեղ նախկինում եղել է ոչ մեծ օդանավակայան։ Այս տարի ավելի վաղ նման փորձարկումներ են անցկացվել Հարավային Կորեայի անմարդաբնակ շրջաններում։ Չինական արտադրության անօթաչուն, որը կարող է տեղափոխվել երկու ուղևորի, հաջողությամբ օդ է բարձրացվել, գետի վրա կատարելով մի քանի շրջան և վայրեջք է կատարել նույն վայրում։ Օդում միաժամանակ մի քանի մանր փոստային դրոններ են եղել, իսկ K-Drone համակարգը համաձայնեցրել է դրանց շարժումը, վերահասկելով բարձրությունը, արագությունը և թռիչքի ուղղությունը, դրանով թույլ չտալով վտանգավոր իրավիճակների առաջացում։ Կազմակերպիչների խոսքով, Հարավային Կորեայում օդային տաքսու ստեղծման վրա հիմա աշխատում են երկու ընկերություններ՝ Հենուան
եւ հանդեյը։ Միջոցառմանը երկուսն էլ ներկայացրել են իրենց մշակումների մանրակերտերը։ Նրանց ներկայացուցիչների խոսքով նախատեսվում է աշխատանքային նախատիպերը ստեղծել 2022 թվականին, իսկ 2025 թվականին սկսել կոմերցիոն արտադրությունը։ Երկու դրոն տաքսիներն էլ կարող են օդ բարձրանալ եւ վայրեջք կկատարել ուղղաձիգ եւ միաժամանակ տեղափոխել 5 մարդու։ Անօթաչու օդային տաքսիի աշխատանքի լիարժեք թողարկումը նախատեսվում է 2028 թվականին, նշել են երկրի տրանսպորտի նախարարության ներկայացուցիչները։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։